Դե հասարակությունը պառակտել են, ովքեր են պառակտել։ Պառակտել է եկեղեցին, պառակտել է ներկայիս իշխանությունը, պառակտել են նախկին իշխանությունները, ովքեր են պառակտել։ Եթե մենք նայենք գլոբալ իմաստով նայենք, չէ՞։ Ինչ ասել է, մենք ունենք այսօր Հայաստանում մոտ 300 հազարից ավել աղանդավորականներ։ Դա պառակտում չի։ Այն ոլորտը, որը եկեղեցին պիտի սպասարկել, չի սպասարկել։ Կամ վատ է Այսինքն դուք աղանդավորների առկայությունը համարում եք եկեղեցու վատ աշխատանք։ Իհարկե, եկեղեցու վատ աշխատանք է։ Եթե եկեղեցին այդ հոգևոր սնունդը մարդկանց բեր, այդ մարդիկ վատ մարդիկ չեն։ Մարդիկ ուղղակի ուզում են իմանան այն ճշմարտությունները, ինչը վերաբերում է տիեզերքին, Աստծուն, ինչը այդ են ուզում իմանալ։ Մարդիկ հենց հնեն չեն գնում աղանդի մեջ։ Երբ որ դե սպառիչ պատասխաններ ինքը չի ստանում հոգևոր դասից, սկսում են մարդիկ դեգերել։ Նույն բանը այսքան կուսակցությունների առկայությունն։